Պարապետյան, պատահական էր, որ զուգահեռաբար Արցախում եւս ակտիվացան այս 2-3-4 օրերին, եւ այնտեղ էլ չէ, ավտոբուսներ պատրաստվեցին, բենզինը չգիտեց որտեղից հայտնաբերվեց, որպեսզի Սորոսական, հայտնի Սորոսական է Արթուր Օսիպյան, հա, եթե չեմ սխալվում, եւ Տիգրան Պետրոսյան, որոնք նախաձեռնել էին, որ մի քանի հազար բնակչի պիտի բերեն դարձյալ Հակարի կամրջի մոտ եւ իրենց բողոքի ցույցը իրականացնեն։ Ռուսները ասել անտանգություն է խաղապը, իհարկե, իհարկե պլանավորած է։ Շատ ճիշտ դիտարկում է։ Եվ ես չեմ բացառում, որ այս շարժը զուգահեռվեր, թեև նույն երկու պլանքյաշեն ընդեղ կան։ Բանի Արայք Հարությունյանի, բան կարմուշկից օգտվող, նույն թվից։ Իրացը կուրս են ձևացնում։ Եվ ես չեմ բացառում, որ այս օպերացիա բուն իմաստը, որ այն կողմից ևս ընդ որում, եթե տեսականորեն ռուս խաղապաներ ասեին, մենք ձեր անվտանգությունը երաշխավորում ենք, իսկ ռուս խաղապանը ճիշտ ասին, մեր գործառույթների մեջ չի մտած նման բան, ու ճիշտ են ասել, չկա տես բան, անվտանգությունը երաշխավորում, ռուսները անվտանգություն են ուզում, հարգարժան բաներ, Արցախում ապրողներ ոստիկանություն ունեն, չէ՞, այդ ոստիկանություն թողեք ցի, ղեր ռուս խաղապաների դիմում իր գործառույթի մեջ չի մտնում, եւ հետեւաբար այո, սա ես չեմ բացառում, չեմ ասում 100%, բայց խիստ տրամաբանված է։ Սրանց այստեղից ընդեղ շարժվելը, նրանց էլ այնտեղից գալը։ Դու պատկերացնում ես, չէ՞, երկու կողմից գալիս են, ճանապարհ բաց են, ադրբեջանցիների մարտական հենակետերում խոշոր տրամաչափի գնդացիներն ու ականնետերը դրած։ Եվ գիտեք դրանից հետո Ադրբեջանը ասելու է, մեր անցակետի վրա հարձակում ա եղել, ընդ որում երկու կողմից։ Եվ ինչ է կարծում, ինչ են անելու։ Մի քանի տեղից ճակատ էին բացելու։ Դա արևմտյան սցենարն է։ Ո՞վ է եղել այսօր կորնիձորում, ես խնդրում եմ ասել։ Այդ Ամերիկայից ինչ բարձրաստիճան պաշտոնատար անձեղել կորնիձորում։ Ես ընթերցեմ լրատվությունը։ 3 կորնիձորում Լաչինի միջանցքի մուտքի մոտ են եղել ԱՄՆ սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի աշխատակազմի ներկայացուցիչներ, իդեպ շեշտվում է նաև, որ նրանք Հայաստան են եկել Ռոբերտ Մենենսենին հանձնարարականները կատարել։ Եկել են մանուշակ հավաքեին, հա։ Տեղեկատվություն հավաքեին։ Ձնծաղիկի ժամանակ անցել է, եկել են ծաղիկ հավաքեին, հա։ Չեք զգում, որ ամեն ինչ գարիս է իր տեղը ընկնում է։ Ամերիկացներից դրանք մասնագետներ են իրանց գործի։ Այս կոմից խափված մարդիկ, որոնցից 1-2-ը առաջնորդող, իրանք գիտեն վատ իմաստով ինչ հատարակ են անում, հետևից մարդիկ չգիտեն։ Նույնը Արցախում։ Այն երկու ձեր նշած Սորոսի լափամանից երկար տարիներ օգտվող անձիկ հետևից ժողովուրդ են բերում ավտոբուսներով, հետո Արայիկն է ուղարկում այդ ավտոբուսների վառելիքը մարդկանց տներում, չի որ հավաքեն լցնեն ավտոբուսների մեջ, Արայիկն է տվել Հարությունյան, բնականաբար։ Իդեպ բերքի համար բենզին չէր ճարվում, ինչի՞ նա դարձերից որպեսզի հասցնեն, բայց սադրելու համար, այո, սա համատեղ կազմակերպված սադրանք, սադրանք է։ Այդ ամերիկացիների ներկա գտնվելը ինձ նաև հուշեց։ Սա արդեն գալիս է ամենից իր տեղը ընկնում է։ Էլ չեմ ասում, որ Ղափանում Եվրամիության դիտորդների թվականակ են, չէ՞, ավելացրել, վերջերս ևս գրասենյակներ ավելացրեցին։ Այսինքն բուն սադրանքի իմաստը Արցախից խաղաղ գալիս են, Հայաստանից խաղաղ գալիս են, իհարկե ամերիկացիների եւ Եվրամիության հետախույզ դիտորդների կուրացիայի տակ, եւ ադրբեջանցիներին բանը հնարավորություն է տրվում ռազմական գործողություններ։ Այդ թիվ 1-ի մասին, որ ասում, հա, դա իրոք այդպես է։ Ես 3 եմ իմացել։ Ինչու է տրված, որտեվ ադրբեջանցիները հսկայական բան է անձնակազմի եւ տեխնիկայի կուտակում ունեն Սյունիքի սահմանին։ Այս ակցիայի համար, այս պրովոկացիայի համար, խեն բերել